Միացյալ համակարգի խանութ սրահներից ձեռք բերեք կերամիկական սալիկների լայն տեսականուց ցանկացած սալիկ, իսկ սալիկին համապատասխան սոսինձը ստացեք ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Մարտի 12-ին ոստիկանության Մալաթիայի բաժնում տեղեկություն է ստացվել, որ դանակահարության հետևանքով Աստղիկ բժշկական կենտրոն է տեղափոխվել մի քաղաքացի։ Իրավապահներին բժիշկները հայտնել են, որ վիրավորի ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալու, քանի որ գտնվում է վիրահատարանում։ Ոստիկանները պարզել են, որ բուժօգնության տեղափոխվածը Երևանի բնակիչ 33-ամյա Գնելն է, ով անծանոթ անձանց կողմից է դանակահարվել։ Մարտի 10-ին ոստիկանության Արտաշատի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Արարատի մարզի բնակիչ 46-ամյա Հրանտը և 25-ամյա Գևորգը գտնվում են Արտաշատ քաղաքի Աուրա գիշերային ակումբի դիմաց, որտեղ վիճաբանում են անվտանգության աշխատակից Ոմեն Հովոյի հետ և Հրանտն իր մոտ ապօրինի պահում է հրազեն։ Գևորգը և Հրանտը նշված վայրից ձերբակալվել և Chevrolet Volt մակնիշի ավտոմեքենայով հանդերձ տարվել են բաժին։ Մարտի 12-ին Մուրացան համալսարանական հիվանդանոց հրազենային վնասումով տեղափոխվել է 13 տարեկան տղա։ Ոստիկանները ձեռնարկում են անհրաժեշտ միջոցներ՝ պարզելու դեպքի մանրամասները։ Մարտի 6-ին ոստիկանության Արավանի բաժնում տեղեկություն է ստացվել, որ նույն օրը ժամը 12-ի սահմաններում Ավան վարչական շրջանից դպրոցներից մեկից 7-րդ դասարանի դասասենյակում վիճաբանություն է տեղի ունեցել աշակերտների միջև։ Վիճաբանության ժամանակ աշակերտներ, Երևանի բնակիչներ 12-ամյա Հ.Ա.-ն, 12-ամյա Ա.Վ.-ն ձեռքերով հարվածներ են հասցրել Երևանի բնակիչ 13-ամյա Ս.Զ.-ի դեմքին ու մարմնի տարբեր մասերին՝ պատճառելով ֆիզիկական ցավ։ Ոստիկանները ձեռնարկում են միջոցներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Մարտի 5-ին ոստիկանության բաժնում տեղեկություն է ստացվել, որ Նազարբեկյան թաղամասի 15 կոտորակ 8 հասցեում գտնվող Սայադյան ընկերության մանկապարտեզից առգրավված տեսագրությունների զննությամբ պարզվել է, որ 2021 թվականի փետրվարի 25-ին ժամը 16:10-ի սահմաններում միջին խմբի դաստիարակ Սիլվին, մոտենալով սաներից Ս.Հ.-ին, բռնում է հագուստի գլխարկի շրջանից, բարձրացնում աթոռից և ձեռքով հարկադրաբար նստեցնում գետնին, որից հետո երեխայի ձեռքից վերցնելով բարձրացնում է վերև և նույն գործողությունը կատարում մի քանի անգամ, մինչև երեխան գետնից հավաքում է մատիտները։ Տեսագրությունում երևում է նաև, որ նույն օրը ժամը 16:45-ի սահմաններում Սիլվին մոտենում է աթոռին նստած սաներից Մ.Պ.-ին, ով ընկնում է գետնին, որից հետո ձեռքից քաշելով բարձրացնում է երեխային և մեկ անգամ ձեռքով հարվածում դեմքին, իսկ քիչ անց Սիլվին մեկ անգամ հարվածում է նաև սաներից Դ.Զ.-ի դեմքին։ Մարտի 12-ին բնակարանային գողություն կատարելու պահին Մասիս քաղաքի Արարատյան փողոցի տներից մեկում հայտնաբերվել և ձերբակալվել է 40-ամյա մի տղամարդ։ Նա մարտի 4-ից հետախուզվում էր։ Մարտի 12-ին Տավուշի մարզային վարչությունում տեղեկություն է ստացվել, որ Աճարկուտ գյուղի բնակիչ 22-ամյա երիտասարդը տանը ապօրինի պահում է հրազեն։ Առանձնատան պատշգամբում գտնվող բազմոցի հետևում զննությամբ հայտնաբերվել է տոս տեսակի առանց գործարանային համարի ակոսափող հրազեն 7 փամփուշտով։ Ըստ երիտասարդի, հանգուցյալ պապին պատկանող հրազենը գտել է մոտ 2 ամիս առաջ տանիքում։ Մարտի 12-ին Արթիկ քրեակատարողական հիմնարկի ծառայողները հիմնարկի պարսպի մոտ նկատել են քաղաքացու, որը ինչ-որ փաթեթ է ներնետել պարսպից ներս։ Նրանք հայտնաբերել են ներնետված փաթեթը, որում առկա է եղել պլաստմասե շշի մեջ սպունգով փաթեթավորված 3 բջջային հեռախոս, Wi-Fi սարք ու լիցքավորման լար։ Մարտի 12-ին ահազանգ է ստացվել, որ Արզնի հեկի ճնշման ավազանում մաքրման աշխատանքներ իրականացնելիս տղամարդու դի է հայտնաբերվել։ Փրկարարները ճնշման ավազանից մոտ 4 մետր դուրս են բերել դին ու մոտեցրել շտապ օգնության մեքենային։ Մարտի 12-ին Երևան-Երասխ ավտոճանապարհին բախվել են Nissan և Ford Focus մակնիշի ավտոմեքենաները։ 8 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Մարտի 12-ին տեղեկություն է ստացվել, որ Արմավիրի մարզի Մերձավան գյուղի Կոմիտասի փողոցի տներից մեկի բակում շինություն է այրվում։ Հրդեհը բռնկվել է խորդանոցում, հրշեջ փրկարարները մեկուսացրել, ապա մարել են հրդեհը։ Փետրվարի 13-ին քրեական ոստիկանության Արմավիրի մարզային վարչություն զանգահարած կինը հայտնել էր, որ անհայտ անձը մտել է Արմավիր քաղաքի Սայաթ Նովայի փողոցում գտնվող իրենց բնակարան, սակայն տեսնելով իր 10-ամյա տղային հեռացել է։ Դեպքի վայր մեկնած քրեական ոստիկանները ձեռնարկել են անհրաժեշտ միջոցառումներ, նաև ուսումնասիրել են տարածքը հսկող սարքի տեսագրությունը։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում քրեական ոստիկանության գլխավոր վարչության և Արմավիրի մարզային վարչության ծառայողների համատեղ իրականացրած միջոցառումների և քննչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ բնակարան ապօրինի մուտք գործելուն և գողության փորձին մասնակցել է երկու անձ։ Նրանցից մեկը 27-ամյա երիտասարդը փետրվարի 27-ին մայրաքաղաքի Խանջյան փողոցում հայտնաբերվել, գողության փորձ կատարելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է Արմավիրի մարզային վարչություն։ Դատարանի որոշմամբ նա կալանավորվել ու տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ։ Իրավապահները շարունակում են միջոցառումները մյուս կասկածյալ 36-ամյա տղամարդուն հայտնաբերելու ուղղությամբ։ Մարտի 13-ի լուսադեմին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին խնդրում էր, որ Նոր Խարբերդի 16-րդ փողոցի տներից մեկին ոստիկան մոտենա։ Անմիջապես նշված հասցե մեկնեց համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժնի օպերատիվ խումբը։ Ահազանգած 28-ամյա քաղաքացին երկու նռնակ ձեռքին պահանջում էր չմոտենալ, սպառնում էր գրավել և պայթեցնել տունը։ Համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ երիտասարդն իրավապահներին է հանձնել նռնակները։ Նա ձերբակալվել և տեղափոխվել է համայնքային ոստիկանության Շենգավիթի բաժին։ Կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին։ Պարեկային ծառայության Գեղարքունիքի մարզի գումարտակի ջրային վաշտի ծառայողները մարտի 10-ին ժամը 19-ին Արտանիշի դաշտամիջյան հատվածում ստուգման նպատակով մոտեցել են կայանված ԳԱԶ-24 ավտոմեքենայի։ Վարորդը իրավապահներին հայտնել է, որ իր մոտ ատրճանակ կա, իսկ մեքենայի բեռնախցում ինքնաձիգ։ 64-ամյա վարորդն ու 34-ամյա ուղևորը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել են համայնքային ոստիկանության Ճամբարակի բաժին։ Վարորդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են 12 լորազեպամ ու 2 սկոպրիլ տեսակի դեղահաբ, 2 ներարկիչ մուգ դարչնագույն և սպիտակ լուծույթներով, թմբուկավոր ատրճանակ լիցքավորված 9 մմ տրամաչափի 6 փամփուշտով, պայթուցիչով նռնակ և ծալովի դանակներ։ Տղամարդը բեռնախցից ներկայացրել է ինքնաձիգ, պահեստատուփեր լիցքավորված 56 փամփուշտով, իսկ մեքենայի սրահից ատրճանակի պահեստատուփ։ Նա հայտնել է, որ ատրճանակը պատրաստել է շուրջ 20 տարի առաջ, իսկ փամփուշտներից 5-ը պատրաստել է ինքը, նռնակը և պայթուցիչը հետը բերել է Լեռնային Ղարաբաղից, իսկ ինքնաձիգը, դրա պահեստատուփն ու փամփուշտները իրեն նվիրել է ընկերը։ Տղամարդիկ ներկայացվել են Սևանի քննչական բաժին, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ 64-ամյա տղամարդու տանը և կից շինություններում կատարվել է խուզարկություն։ Հայտնաբերվել է լորազեպամի 60 հաբ, կանեփի սերմեր, դեղնականաչավուն զանգվածով փաթեթներ, ատրճանակի դետալներ, ողորկափոխ հրացանի փող և մասեր։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է։ Քրեական ոստիկանության Շիրակի մարզային վարչությունում ստացվել էին օպերատիվ տեղեկություններ, որ Գյումրիի օդանավակայանի երկրորդ թաղամասի մի բնակիչ տանը և կից կառույցներում ապօրինի պահում է թմրանյութ։ Ձեռնարկվեցին միջոցառումներ և տեղեկությունը հաստատվեց։ 64-ամյա տղամարդը հրավիրվեց վարչություն, խոստովանեց թմրանյութ պահելու փաստը և պատրաստակամություն հայտնեց այն ներկայացնել։ Շիրակի մարզային քննչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ 64-ամյա տղամարդու տան զննության ընթացքում խորդանոցում և ավտոտնակում հայտնաբերվեց պոլիէթիլենային և թղթե 29 փաթեթ, մարիխուանայի նմանվող 2 կիլոգրամ 173 գրամ ընդհանուր քաշով։ Տանտերը հայտնել է, որ հայտնաբերվածը հենց մարիխուանա է, 3-ից 4 տարի առաջ հենց ինքն է պատրաստել վայրաճ կանեփի տփերից և պահել անձնական օգտագործման համար։ Նախաքննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, մարտի 12-ից 13-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 138 դեպք, որոնցից 4-ը նախկինում կատարված, մասնավորապես՝ տրանսպորտային միջոց վարելու իրավունք չունենալու 31, թմրանյութի հայտնաբերման 20, մարմնական վնասվածք պատճառելու 13, անձնական ունեցվածքի գողության և խարդախության 10-ական, հոգեկան ներգործության կեղծ փաստաթղթի 6-ական, սառը զենք կրելու 4, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու 3-ական, ինքնիրավչության, պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակոչից խուսափելու 2-ական, կողոպուտի, բնակարանային գողության, զենք-զինամթերքի առգրավման, թմրանյութի իրացման, 16 տարին չլրացած անձի հետ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու, թմրանյութի մաքսանենգության, դատական ակտը չկատարելու, առողջության պահպանման պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու մեկական դեպք է բացահայտվել։ Հայտնաբերվել է 13 հետախուզվող, կամավոր ներկայացել 2-ը։ Գրանցվել է զենք-զինամթերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 9 պատահար, 15 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։